Բարև ձեզ բոլորին։ Ուրեմն հիմա ես գտնվում եմ լուսաբանական այգու տարածքում, որտեղ Երևանի քաղաքապետարանը կյանքի պուրակ է կառուցում։ Մի փոքր այդ կյանքի պուրակի պատմություն ասեմ, այսինքն այդ պուրակը կառուցում է 44 օրա պատերազմի զինվորների զոհված համար, սենց համառոտ ներկայացնեմ։ Երբ որ ստեի կառուցապատման աշխատանքները անցած տարի 2023 թվականին Երևանի քաղաքապետարանը տենդերի էր դրել, հաղթող կազմակերպությունը 30% ընդհանուր գումարից ծածր գնով հաղթել տարել էր։ Ես էլ Երևանի քաղաքապետարանի շին բարեկարգման վարչության աշխատակիցներին ասեցի, ժողովուրդ, դա չի լինելու, չի կարա շինարարը 30% ինքնարժեքից իշնի, աճուրտը հաղթի և որակով աշխատանքները կատարի։ Եվ ժողովուրդ ջան, հիմա աշխատանքները արդեն ինչ-որ ծավալներ կատարվել են և շատ խայտարակ վատ որակի է կատարվում։ Հիմա ցույց տամ ինչ աստիճան որակի է կատարվում։ Նայեք, որ ավելի պատկերավոր թվա կոռուպցիայի հենց շրջանակները ինչից է սկսում, սա հենց շին հրապարակի գլխավոր մուտքն է։ Ստե այս հատվածում ուրիշ մուտք չկա, մարդիկ որ գալիս են, այս մուտքից են մտնում, այսինքն տեղ հսկողներ, Երևանի քաղաքապետարանի շին բարեկարգման պրոֆեսոր աշխատակիցները հենց ստուց են անցնում, ու երկարատև ժամանակա թույն մասնագետները ստեղով անցնում է, չեն նկատել հենց գլխավոր մուտքի այս եզրաքարերի այս խայտարակ բետոնի հիմքը, որը ձեռով է բացված, մարկի որակին չի համապատասխանում, եթե համապատասխանեն, այսպես չէր փշրվի։ Այսինքն այս հատվածի եզրաքարերի տակի այս բետոնի հիմքը, այսպես ամբողջովին այսպես փշրվում է ու քանդվում է, ահա, այսինքն տեսնում ենք, որ սա միանշանակ նորմալ չի, ահա, տեսեք, արդեն քանդվել է, քայքայվել է, վարի է գնում, ահա, նույն հատվածը։ Մյուս թերությունը, որ եզրաքարերը, այս բազալտի եզրաքարերը կառուցվել են Սիսիանի քարից եզրաքարը, որը Հայաստանի Հանրապետության օրենքով արգելվում է, հենց Երևանի քաղաքապետարանի ավականու որոշումով էլ չի թույլատրվում բարեկարգման մեջ օգտագործել Սիսիանի այդ չեչոտ քարերը։ Այսինքն եւ ըստ է այս շին հրապարակում կյանքի պուրակի կառուցման մեջ օգտագործում են Սիսիանի քար, ինչը որ չի թույլատրվում, այսինքն տեսականորեն կյանքի պուրակը սարքել են կոռուպցիայի պուրակ, այսինքն շինարարը 30% ինքնարժեքից էժանով տարել է աշխատանքները, եւ էժան անվորակ աշխատանքներ է, բնականաբար պիտի անի, որ ինքը կարողանա շինարարությունից հելնի, այսինքն եթե շինարարը բոլոր քարշի նորմերը պահպանելով որակ ապահովի, այս շինարական աշխատանքները ինքը չի կարա այդ արժեքով ինքը իրականացնի։ Տեսեք ժողովուրդ ջան, այդքան որ ասում եմ բետոնի հիմք, բետոնի հիմք, տեսեք այսպես փշրվող բետոնի հիմքը, ահա, այսպես, ու սա կյանքի պուրակ է, որը ես անվանափոխում եմ, սարքում եմ կոռուպցիայի պուրակ։ Նայեք, Սիսիանի բազալտի եզրաքարը խիչի թույլատրվում տեղադրելը օրենքով, այս ճանապարհային դեպարտամենտը չի թողում, որովհետև քարը, այս քարը Սիսիանի, ինքը վատ որակ է եւ թույլ է, ինչի հետևանքով այս քարերը շուտ են ջարդվում, այսինքն ինքը նուրբ է, նուրբ են, էլի փխրուն քարից է, այլ ոչ թե բարձր օրակ
վարձևորակ բազալտիցա։ Եվ մենք տեսնում ենք նոր բարեկարգած դեռ չհանձնած շավարտված շին հրապարակում անորա կատարած անորա, այսինքն արգելված քարերով եզակարերը տեղադրված, արդեն կոտրվում են եւ ջարդվում են։ Հիմա ես պատկերավոր ավելի ցույց տամ մնացած հատվածները, որ Սիսիանի բազալտը, որը չի թույլատրվում բարեկարգման մեջ, արդեն իսկ փշրված է, այսինքն ծերերը շուտ է ջարդվում։ Այսինքն, Ժողովուրդ ջան, սա միանշանակ կոռուպցիա է, որովհետև երկարատև ժամանակից հետո, երբ որ ըստ է պետք է տեղացող իր աշխատանքները իրականացնել, պատշած, որ թերությունները շտկվեն, թերությունները չլինի կանխվեն, բայց մենք տեսնում ենք հենց գլխավոր մուտքից բազմազան թերություններով շինարական աշխատանքները իրականանում են եւ չեն շտկվում։ Եվ այս աշխատանքները, այս պուրակը նվիրվում է զինվորների համար, կյանքի պուրակ, այսինքն կոռուպցիայի պուրակը։ Տեսեք, Ժողովուրդ ջան, այդ տարակությունը, դա ինչ չի, որ Չախոյանը մենակ մի հատվածի բետոնի հիմքն է ցույց տալի, հա, տեսեք։ Այսինքն, սա բետոնի հիմք է, ահա, տեսեք, այսինքն քանդվում է, տեսնում եք ոնց է քանդվում, հա, ձեռով, թե առաջ ես ճկուտով էի քանդում, այսինքն կպնում ես, սա փշրվում է, ահա, այսինքն տեսնում եք, սա բետոն է, այսինքն քանդվում է, հողից է, ահա, հողից բետոնի հիմք են վերել լցը, բնականաբար էս պիտի անեն, որտեվ 30% իջել են, ահա, հիմա տեսեք, սա հող է, այլ ոչ թե բետոն, նույն ձև, ոնց որ հողն է փշրվում, նույն ձև էլ էս բետոնն է քանդվում, հասկանում եք ինչ խայտառակություն է, տեսեք, սա բետոն է, որը փշրվում է, սա էլ հող է, որը, ահա, տեսեք, էս չորացած հողն եմ նույն ձև քանդում եմ, այսինքն փշրվում է, սա կոռուպցիա է խայտառակ ձևի, ահա, տեսեք, տեսեք, նույն ձևի, այս բետոնը տեսնում եք ձեռով ոնց է փշրվում, ահա, հենա արդեն ճակած, սա լրիվ քանդվում է, հենա ամբողջ էս ծաղկամանների բնաբաժակների հիմքերը շատ ահավորված վիճակում է։ Տեսեք, ստե հիմա ուրիշ այդ խախտում եմ ցույց տալի, բետոնի հիմքի տեղը ծավալը լրացնելու համար այսպես քարեր են բերել լցե, ինչի փոխարեն ընդհակառակ պիտի ելներ բետոն։ Տեսեք ինչ հեշտությամբ եմ այս քարերը հանում, ինչ հեշտությամբ եմ հանում, այսինքն սա թքած կպցած աշխատանքա ծավալի տեղ, բետոնի տեղ քարեր են լցում, լրացնում են եւ փողեր են դուրս գրում, ահա, տեսեք, այսպես բարեկարգում անում Երևանի քաղաքապետարանը, սենց 30% ինքնարժեքից իջած գնով, ահա, տեսեք, բետոնը այսպես քանդվում է, ինչ չի հետաքրքրում, խի ասենց եղե, ինչի հետևանքով, միանշանակ էս բետոնը մարդին չի համապատասխանում եւ սենց պիտի չլիներ, եւ այս եզրակարերը պիտի տեղադրված չլիներ։ Հիմա եթե ասեն, դե Չախոյան, ինչ ես կպել եզրակարերի եւ բետոնի հիմքի վրա, լավ, դա էլ կշտկենք, եւ հիմա հաջորդ հայտարարությունն եմ ցույց տալի, ուրեմն հենց մուտքի ավտոկայանատեղի հիմքն եմ ցույց տալի, որը վերել թափել են, սարքել են առանց վիբրացիա տալու, սաղ չեչոտ է, սաղ թուլ է, ես նայում ես, էսի երկար չի էլ կարա ծառայի, ըսկի վիբրացիա տված է, չէ, սաղ մեջը օդ է, ինչի համար վիբրացիա չեն արը, խնայողություն են տվել, լրիվ չեչի մեջ է էս հենապատը, բայց սա այդպես պիտի չլիներ, հեսա դեք ասեն, դե Չախոյան, աբլիցովկա կանեն կանսնի կետա, բայց խի պիտի հենց այդպես էլ լիներ, տեսեք ինչ աստիճան չեչա, վիբրացիա ոչ չեն արը, այսենց մեջը բետոն չկա, ու ինքը լրիվ պատը այսենց չեչոտ առանց վիբրացիայի տված, այսենց շատ վատ որակի հենապատեր է։ Հիմա գնամ ուրիշ բան ցույց տամ, ըստ էս մոտավոր
mi kejam, mi jam am egal, este arheli met, teritoriul am arzen agrel, Yerevan-i khaghakapeta Ani Avakhan-u antam Izabela Abgaryan-in yes khntrem, vor aystegi nakhagitsa yev tsavalathert-e Yerevan-i khaghakapetanits vekali yev aystegi barekakvan ashghatankere yes hajakh kgam kaytselem yev kstugem yev iravakan entasknerov es yezrakharerin betonul himkin, poharin el cătam. Asta e haitara, uite ce carli, ane zim vor ne dihama pura ca în sarcam, dar cel ne pura ca corupția e pura. Atenție, zim vor ne dihishata, ki hama pura ca sarcam, hohtala ne lute, hai sa amena. Berum, jezra, ctulater voh, ctulater voh, jezra care le vor arte în pășervața, berum, atenție, bare ca arcum ne dinanam. Eto. Cani vor așa tankere de la avart vașcen în taschi mecen, bitumi masine muzum fosam. Bolor, betona in tascut nere, vor hovita ca gitnavum, ca și normele pe calinen, betoni ascun canere, bitumi tac. In ce vor, ieza care e tac, bitumi arca e tune bața caema. In ce e tac, când n-aha gătsovere la ciele și nararin. Dra hamar vacharum athe che khakhshi normera ete kyanqi burak ek sarkum zinvorneri hamar vorakov sarkek bas khakhshi normero piti aste bituna patvas liner hima kani vor meng Yerevanum chunenk Yerevani khagakapet haysuhet yes amen hartsov kdimem Nikol Pashinyanin pan Pashinyan tesek duk petutyunni gkhavurtsamp a ժողովրդի հարկերով, ձևավորած հարկերով, գումար եք հատկացրել, զինվորների համար, պատերազմի զոհված, կյանքի պուրակ եք բարեկարգում, որը վերածվել է կոռուպցիայի պուրակ, հասկանում եք, և շինարարը 30% իջել է գումարից, և ինքը այլ կերպ չի կարողանել անվորակ vorac աշխատանքներով, որ ինքը կարողանա այս աշխատանքները ավարտին հասնել. Ինքստինքյան շինարարը պետք է անորակ աշխատանքներ անի, օրինակ Էժան Եզա քարերով, Սիսյան քարերով, որը չի թույլատրվում բետոնի հիմքը սենց մարկին չհամապատասխանելով, որը տեսակ ես ցույց տվեցի, եւ տեղհսկողությունը տեսնում եք թե ինչ աշկա փակում. Այսինքն տեղհսկողության ինստիտուտը ինքստինքյան չի աշխատում։ Հանձնարարական տվեք, չնայած ես արդեն ինքս դրանով ես կզբաղվեմ, կհանրայնացնեմ ես ամեն ինչը բարձր ամբիոններից, թե ինչ է տեղի ունենում կյանքի պուրակում, ոնց են կոռուպցիայի պուրակ սարքել։ Հիմա ես խի եմ ասում, որ Սիսյանի եզրաքարը չի կարելի, որովհետև թեթև հպումով ես եզրաքարերը շուտ են ջարդվում, հեն տեսեք, արդեն ջարդված է, ես էլ իրա ջարդված կտորն է նա, բազալտը պիտի սենց չլիներ, հեն տեսեք, այսենց փխրվում, սենց ջարդվող քարերա, այս ամբողջ եզրաքարերը փոխարինման ենթակայա, որտեղ սա քաղշի նորմերի խախտումով է իրականացված։ Ժողովուրդ ջան, այսքանով ես ավարտում եմ, երբ որ թղթերը իմ ձեռքիս տակ կլինի, այս ամենի չէ արդեն իրավական ընթացքով այլ հարթակներից այս ամենը ես կհանրայնացնեմ, որտեղ էսի խայտարակա, որ կյանքի պուրակը սարքել են զինվորների համար, սարքել են կոռուպցիայի պուրակ, գոնե այս մի տեղը զինվորների համար սարքելու հիշատակ պուրակը, գոնե այս մի հատվածում պիտի սենց բան չլիներ, գոնե սենց բան պիտի չլիներ, ես այնպիսի բաներ ընթացիկ ցույց տվեցի, որոնք եթե չախոյանը չգար, հաստատ ինքը տենց էլ մնալու էր, այսինքն չեմ հասկանում, Երևանում տեղհսկող մտահոգ քաղաքացիներ, պատգամավորներ չկան, որ գան նայն տենան կյանքի պուրակում ինչա տեղի ունենում, ինչ անվորակ աշխատանքները իրականանում, ամոթ բոլորին, որ բոլոր իրանց անգործության պատճառով աշկ փակելու համար կյանքի պուրակը զինվորների հիշատակին նվիրած, որ նվիրված բարեկարգն սարքել են կոռուպցիայի
burac. Eu vă spun că am am ce stali, să găhavor mutkna. Es burac mut gortelu, eu vă spun găhavor mutkic. Este nunis, te s-o uciunic, hantirune, s-o martel vor mătni, ai ste uciunere, te s-o ci cara ce te s-ni vor. Ai sens ambochovina, ai sens sens betoni himka, candavum, pșervuma. Harta, nerean hasa, vor ceahoia neca, nor tesa, micevet, voi și voi certe se vor să sunt teriuțun ca. Ai tensa, mer, caravaruțun, merie, chire, esorina, vor amenici, ai sens o țasca, te-am toța, vor gone zim, vor neri hamar, care s-o ianchi curacă, sachele, corupția e curac. Amot, zes, amot, bolori. Am apatascan, es amenici, patascana tunei, tehes, coris, părțați, Erevanic, capetaranic, perceață. Pam, pașinian, es ui sunem duca am apatascan, hazna la ca neșcătac, ui sunem ală, vor zieza care coharimen, eves amenice, ianchi puraca, es normerică care se voită, amota, normal ce, ci care le vor zingorneri hamar, ișatakin, ișor martic, șor, sunt anora ca așa tankerov, zimbori și așa tankeri, sunt vat așa tankeri amen. Da, anem tunelia. Și care li, naman, ișor martic, tender pachțene luhamar, tender care luhamar, iar sunt ocos ejan, tanume tendere, etol și narca în așa tankeri, vor, vor, scara, carogana în Irak, normal, vor acov cataren, vor, iar sunt ocos și cele, vor, astea martic, martic, astiți, Iraș jebit artem poch piti denen. Ednet sa bare gorsakan în gheruțun eren, ha? Sa iraș jebit senan, lavuțun eren, mi-am așanat, în carțică, ai pe ce vor, înțeta corupția. Bad vor achi anume, în carțică bolor, în cașa, în bajanul, vor să așa tankele în tumbi. Bad ies, e sa meni ce ce-mi trogul. Călini de avară, călini de avară ce mi s-o mec taruț, ier cu taruț, hai sa meni hamar. Բոլորը պատասխանատվություն են կրելու, այսքանով ավարտում եմ, սա հայտարարություն ավագի։